Bonjour, ich spreche Frau Stadtzellin, da ich so tante Berluent, mit Bajat, so, ja, so du Zellin, wie nennt sich Schot, ihr weiß so, mehr ich da dran, tante man Hürne, Zanzellin, wo los du, Martnarune, da ist schnell die Zmette, wo es steht in Oren, Naira, Satriane, Hartwatzkin, Gistkin, Ja, weil so in Term mit Potter Mess haut da die Starts nie. Wann Starts fett, wollen die halt eine Wettzanze im Wohlortum, lassen die dann nicht basmativ Hurus mehr. Ja, du weißt nicht, wo bis sie mein Wohlort ist, ob sie das da, wo du in Nartian. Jetzt kommen sie in ein Badmum. Aha. Pari Hereko Bolodin. Woch, Juin. Liebe Panunen. Schott lauf, Nartan, du wohnst. Lauf, schott lauf. Schott hat. Oh, ich bin Chasek. Wenn die so nun nicht dran sind, wenn du nicht zettelst, doch, wo du so mehr hoher, ne, Tochter Jumri. Mir hat Kampelung halt nehmen, wo man es zu sehen. Na, jetzt nur warte mal, wo du hast ein Tor in der Nunes, Tanzheim Business zu, wo es steht in Oren, Ամենախոշոր ընկերություններից մեկով մի փոքր դու պատմես ոնց հայտնվեցիր այս պրոյեկտում, ինչու հայտնվեցիր, որտեղ շատերս գիտեն, որ ունես մասնակցություն, որը չես գումար բերում էր, հա, ոնց ստացվեց։ Ոնց ստացվեց, պատմեմ։ Ինձ էս բիզնես բերեց իմ մեծ նպատակը։ Իդեպ Սվետյան, ես քեզ շնորհավորում եմ։ Մերսի։ Անցյալ ժամ ձեռքբերման համար շնորհավորում եմ քեզ հնարավորան ձեռքբերելու կապակցությամբ։ Իսկապես արժանի ես։ Իհարկե դրան էլի կանդրադառնանք, այդ հարցին կանդրադառնանք, որ ես էլի հարցեր ունեմ քեզ հենց այդ նպատակ կապած։ Հիմա պատմեմ իմ պատմությունը։ Այո, ես ունեմ մասնագիտություն եւ ես 10 տարուց ավելի մասնագիտությամբ աշխատել եմ ու բավականին լավ վարձատրվել եմ դրա համար։ Բայց իմ մասնագիտությամբ 10 տարվա փորձից ելնելով հասկացա, որ չէի կարող Երևանում բնակարան ձեռք բերել։ Եվ երբ որ իմ նաստավնիկը Քնարիկը Խաչատրյան ինձ ասաց, որ դու կարաս ես նախագծի շնորհիվ քո մեծ նպատակը իրականացնես, ես շատ լուրջ վերաբերվեցի այդ հարցին։ Սվետ, օրինակ, կան մարդիկ, որ ասում են, դե լավ է, ինչ որ տես թերահավատորեն են մոտենում, չէ՞։ Բայց ես շատ լուրջ վերաբերվեցի եւ գնացի նորից սկսեցի ուսումնասիրել ցանցայինը։ Ես սկզբում շատ ուսումնասիրել եմ, շատ-շատ եմ ուսումնասիրել, որովհետև դե ունենալով մասնագիտություն, լավ վարձատրություն, ես չէի կարող ռիսկի դիմել եւ թողնել այդ ամեն ինչը, հա։ Ու երկար ուսումնասիրելուց հետո հասկացա, որ պետք է այս ոլորտում արդեն ժամանակ դնել 21-րդ դարում։ Ուղղակի չի լինի առանց այս ոլորտ ներգրավելու։ Եվ որ կարևորը պետքա հասկանայի որ ֆիրմայում, որտեղ ցանցայինի հնարավորությունը արդեն հասկացա, նաև պետքա հասկանայի հայաստանյան շուկայում, որ ավելի ճիշտ չէ, որովհետև էլի պետքա ժամանակ դնա, էլի ռիսկ կար այդտեղ։ Եվ երկար ուսումնասիրություններից հետո հասկացա, որ հենց այս ֆիրմայում պետքա դնեմ իմ ժամանակը, որովհետև արդեն բավականին փորձ ունի, տարիք ունի, եւ պրոդուկցիան, եթե ես ուսանող էի ու Faber-Lic-ի կատալոգը նայում էի, օգտվում էի այն ժամանակ, էլ հավանում էի շատ product-ը, որ տեսակ ինչ տեսականի էր այն ժամանակ ու հիմա, ասացի, չէ, իսկապես պետք է այս ֆիրմայի հետ աշխատել, հետև ինքը զարգանում է։ Եվ ես 5 տարի է արդեն, շուտով կլինի 5 տարի, որ այս պրոյեկտում եմ,
ամեն կատալոգով նորույթներ, նորուղություններ, չէ, ինչ հնարավորություններ է տալիս ֆիրման, ամեն օր ես համոզվում եմ, որ ճիշտ ընտրություն եմ կատարել։ Ճիշտ է, կողքից գայթակղիչ առաջարկները շատ են, մինչև հիմա էլ առաջարկներ արվում են, բայց ես, քանի որ շատ վերլուծել եմ, նոր եմ այս ֆիրման ընտրել, ես այդ առաջարկներին արդեն չեմ լուրջ վերաբերվում, բայց այդ առաջարկները, ասեմ, այնքան հետաքրքիր ու ճոխ ձևով են արվում սպետ, որ համոզված եմ այն մարդը, այն խորհրդատուները, ովքեր որ նոր-նոր են միացել ու տենց ուղի չեն անցել ֆիրմայում, իրանք կարող է իրոք հավատան այդ ամեն ինչին ու որոշեն գնալ։ Դրա համար ես խորհուրդ կտամ աղջիկներին, որ երբ որ ինչ-որ առաջարկ են ստանում, օրինակ իմ թիմում կան աղջիկներ, ես շատ հարգում գնահատում եմ այդ կանանց, որ եթե ինչ-որ առաջարկ են ստանում, վերցնում են անկեղծ, ասում են, նա ասենք առաջարկ եմ ստացել ու քո կարծիքն եմ ուզում լսել, ու ես իրենց բացատրում, ես չեմ ասում դու մնա իմ մոտ կամ գնա, ես բացատրում եմ իրան նորից, տարբերությունները ցույց եմ տալիս, ասում եմ, դե խելացի կին ես, գնա վերլուծի, ինքդ որոշում կայացրու, ու ինձ կարծես թե Որովհետև եւ պետք է փաստերով, իսկ կան մարդիկ, որ տենց իրանց թվում է, թե տենց շատ հեշտ ամեն ինչ, հա, տենց սարեր են խոստում ու տենց է լինելու է, հեշտ փող չկա ոչ մի տեղ, այլ պետք է աշխատել։ Նար, դու համարյա 5 տարի ես, իմ 4 տարին լրացել ես պրոյեկտում, երևի այս 10 մատից շատ այս ընթացքում ընկերություններ բացվեցին, մարքեթինգ պլանները համեմատեցին, լիքը մարդիկ դնացին, ուր են այդ ընկերությունները, ես միշտ էդ հարց եմ տալու, ուր են այդ ընկերությունները, որ երկու ամսի ծավալ չեն գոյատել։ Ես ասեմ, ես այսքան ժամանակ այս ոլորտում եմ, չկա ինչ-որ մեկը, որ գնացել է ինչ-որ ուրիշ տեղ իմ մոտից ու ընդդեմ ինչ-որ լուրջ բանի հասել է։ Որովհետև այդ մարդիկ, գիտեք, ինչ տիպի մարդիկ են, իրանք սիրում են անընդհատ գնալ մի տեղից մյուս տեղ, մի տեղից մյուս տեղ, իրանց թվում է, թե ինչ-որ մի տեղ տենց, չգիտեմ, բախները բերելու է, չաշխատելով փող են աշխատելու, այդ տեսակ մարդիկ են ավելի շատ, չկա իմ մոտ այդպիսի մարդ, որ ինչ-որ մի բանի հասել է, ես չեմ ճանաչում, անկեղ չեմ ճանաչում մեկին, որ իրա մոտ այստեղ չի ստացվել, կամ նույնը լինում են, չէ՞, մարդիկ, որ ասում են, այս թիմում, էլի մեր ֆիրմայում, այս թիմում չստացվեց, գնա մյուս տնօրենի մոտ չստացվեց։ Նույն արդյունքը։ Ահա, գիտես, քեզ ինչ։ Կանաց հարցեց, ուրեմն տես, եթե ինչ-որ մի տնօրինական ճյուղում է մարդը, ուրեմն ինքը այնտեղ չունի խոսալու, որովհետև եթե այդ մարդը հասել է տնորենի ստատուսին ու իր մոտ կան տնորեններ, հա, նշանակում է այդ մարդը կարողանում է դա անի, եւ ամեն մարդ պետք է արդեն խնդրի իր մեջ, եթե չի ստացվում իմ մոտ, այս տնորենի մոտ, բայց օրինակ այս տնորենի մոտ ինչ-որ մեկի մոտ կա, որ ստացվել է, ուրեմն խնդիրը իմ մեջ է, ուզում եմ ես չեմ ես նույն արդյունքն եմ ունենալու, միև նույնն է։ Հաստա, ես լրիվ համաձայն եմ քեզ։ Նոր գիտես ինչի մասին կուզենամ խոսես, այսօր ցանցային ոլորտ, երբ որ առաջարկում են, շատերին թվում է, որ մարդը պիտի աշխատանք չունենա, մարդը այլ տարբերակ պիտի չունենա, որ մի արդյունքը լինի, որ դա ցանցային բիզնես։ Ու շատերը մեր առաջարկին ասում են, ես լուրջ գործ ունեմ, ասեն, ոնց կարող եք ցանցային ոլորտ առաջարկել, դու լուրջ գործ ունենալով։ Ասեն, այս հարցի պատասխանը քեզանից լավ ոչ ոք չի կարող տալ։ Ուրեմն ես ինձ հիշեցի, երբ որ ես, մենք նոր թարգմանչական գրասենյակը բացել ենք, ես աշխատում էի, թարգմանություններ էի անում առավոտի ծիրիկուն, տարբեր գործարքներ էի անում, օգնում նոտարների հետ, տարբեր գործարքներ էի անում, հա, հաստատում էի եւ այլն, ինձ երբ որ առաջարկում էին ցանցային, իհարկե առաջարկում էին վաճառ, բայց որ ցանցային էին առաջարկում, ես նույն բանն էի ասում, ասում էի, որ իբր չեք ամաչում, ես համ
Ահա մի րոպե, իմ կապը եկա։ Ահա, լսում եմ քեզ նախքան։ Ես այն ձևով է իրանց վերջում, որ չեք ամաչի, ես համասարան եմ ավարտել, հիմա սենց լուրջ գործի եմ ու ինձ նման բան եք առաջարկում։ Դրա համար հիմա, որ ինձ տենց են ասում, ես ինձ եմ հիշում ու ես հասկանում եմ, որ այդ մարդիկ ունեն ինֆորմացիայի պակաս։ Իրանք չգիտեն ուղղակի ինչ հնարավորություններ ա թաքնված իրականում ցանցայինի, ոնց ցանցային բիզնեսում, հա, դրա համար իրանք տենց մերժում են։ Հետո մի բան էլ կա, որ իրանց հելևոր փոփոխություն պետք չի։ Հետո մի բան էլ կա, որ ով է առաջարկում, այդ էլ է կարևոր, նայած ով է առաջարկում, այդ էլ շատ կարևոր է, դիմացինը պետք է կարողանա ճիշտ առաջարկի, որ, տեսեք, օրինակ, եթե ինձ ասեին արի վաճառի, ես չէի գա վաճառելու, բայց երբ որ ինձ ասվեց, որ դու այստեղ կարաս քո նպատակը իրականացնես, ես էլի չմերժեցի միանգամից ու սկսեցի պրպտել, հասկանալ, իսկապես կարող եմ իրականացնել, թե ոչ։ Այսինքն ինձ պետք էր հնարավորություն, չէ, որ ես մի հատ նոր բան ինձ պետք էր, որ ես նրանք ընդունեցի։ Բայց մեծամասամբ այդ արտահայտությունը, որ ասում են մարդիկ, իրանք ունեն խիստ ինֆորմացիայի պակաս։ Ու ցավոք լս սրտի այդտեղ շատ խելացի կանայք իրանց աշխատավայրում նստած մինիմալ աշխատավարձով բաց են թողնում իրանց շանսը, չէ՞, վերջին հաշվով հարուստ դառնալը։ Գիտես, Վետ, իրանք չեն հասկանում, որ իրանք շանս են բաց թողնում, իրանց համար հիմա դա է նորմալ։ Բայց գալիս է մի պահ, օրինակ, որ մարդը մտածում է, բայց լավ, օրինակ ես օրվա մեջ 10 ժամ դինում եմ 3000 դրամի համար, այսինքն ես իմ 10 ժամը գնահատում եմ 3000 դրամ, կամ թեկուզ 4000 դրամ։ Չէ, արդեն երբ որ սկսում են կյանքը մի քիչ ուրիշ ձևով արժևորել, իրանց ժամանակը սկսում են մի քիչ ուրիշ ձևով նայել, իրանց մոտ շատ բան փոխվում է, բայց քանի դեռ չի փոխվել, իրանց համար դա նորմալ է, որ մինչև աշխատավարձը ստանալը արդեն իրանք դա ծախսած են լինում են շատ դեպքերում։ Էդ էի ուզում հասկանալ, թե արդյոք ժամանակ կա այդ վարձու աշխատանքի ընթացքում մտածել ու հասկանալ, որ քո օրական աշխատավարձը 3000 դրամ է։ Դե նայած մարդ, օրինակ ես գիտեմ շատ կանանց, որ իրանք ասում են, որ չէ, ինձ իմ աշխատավարձին դավա 70000 դրամի համար գլուխս կախ գնում եմ գարսը, ասես թե ինքը վախենում է պատասխանատվություն վերցնի իր վրա, դες ինչ որ մի տեսակ է։ Այն որ ասում ես քո դիտելիքից ու քո տրամադրված ժամանակից է կախված քո երկրամուտը, ասում է չէ, չէ, պետք չէ։ Ահա, մարդիկ որ չեն ուզում նոր բան սովորեն, ինֆորմացիայի առաջ պատրաստ չեն, բաց չեն, այդպիսիներն էլ կան, բայց կա այն փոքր տոկոսը, որ կարելի է գտնել, որ ուզում են ինչ-որ մի բան փոխեն իրանց կյանքում, իրանք ուզում են ավելին անեն, ուզում են սո, այնեք ինձ այս բիզնես նաև բերել այն, որ անընդհատ սաղ կարելի է աճել, հաջողություն աստիճաններով բարձրանալ ու նաև ինքնակրթվել, զարգանալ, որ առաջ գնալ։ Դա եթե մենք չզարգանանք, չաճենք, մենք այդ աստիճանները երբեք չենք բարձրանա, չէ՞։ Այ դա էլ այն շատ դուք գալիս։ Ու միշտ ես սիրել եմ ֆինանսական անկախություն, ազատություն, ես երբեք չեմ պատկերացրել, որ կարելի է գնալ ինչ-որ մի տեղ, ինչ-որ ֆիքսված ժամերի նստել, աշխատել ու հետ գալ։ Ես հարմարություններն էլ որ անում եի, էլի իմ համար, ես էի ընտրում ինչը անեմ, ինչը չանեմ, եթե ինչ-որ իման չէի ուզում, չէի անում։ Այս ես երբեք չեմ սիրել պարտադրված ինչ-որ մի բան անելը, եթե մի բան անում եմ, պետք է անեմ սիրով։ Ու ես զարմանում եմ եկեք, որ մարդիկ կարան գնան առավոտից մինչև երեկո, նույն սենյակում նստեն, նույն գործողությունները անեն ու գնան տուն։ Իրանք զարմանում եմ, չեմ պատկերացնում, ոնց դա կարելի է։ Չեն ձանձրանում, հետաքրքիր է։ Չեն ձանձրանում, բա, չգիտեմ, ես տեսակով այդպիսին չեմ, միշտ սիրել եմ այդ ազատությունը, անկախությունը ամեն առումով։ Նար, գիտես, ասենք, երկար հաստացար, որ այս ոլորտում հնարավոր է քո երազանքները իրականացնել, շատեն են հաստանում, իմ թիմում էլ շատ խելացի կանայք կան, բայց իրանք դերևս մտածում են, որ հնարավոր է համատեղել հիմնական աշխատանքի մեջ, ինչու դու հրաժարվեցիր քո հիմնական աշխատանքից, արդյոք հնարավոր չէր համատեղել։
Ես սիրում եմ ինչ-որ մի բան, եթե անում եմ, շատ լավ անեմ։ Եթե ես երկուսն էլ անեի, երկուսն էլ ուղղակի անելու էի։ Ու ես շատ եմ ծանր ու թեթև արել, թե որը ընտրեմ։ Օրինակ, եթե ես անեի համթարգմանությունները համեստ ոլորտում լինեի, այստեղ հազիվ տնօրենի ստատուս կպահեի, ոչ ավել, հազիվ։ Էդ էլ չգիտեմ, ասենք ինչ ձևով պետք է աշխատեի, որ կարողանայի դա պահել։ Բայց շատ շատ ծանր ու թեթև եմ արել, կարելի ասել ամիսներ շարունակ եմ ծանր ու թեթև արել, դե որովհետև քիչ չի համալսարանական կրթություն, գիտելիք 10 տարվա այդքան բառապաշար եւ այլն, դնես մի կողմ, զբաղվես ցանցայինով, չէ՞։ Բայց երբ որ հասկացա, որ ես ոլորտում զարգանալով իմ եկամուտը նախ 21 օրվա համար, հա, եթե վերցնենք ամսվա կտրվածքով, շատ ավելին է լինում, ես այստեղ կարամ անսահմանափակ աճացնեմ։ Պլյուս այն բոնուսները, որ այստեղ կարելի է ստանալ, ու ես արդեն բավականին մեծ բոնուսներ ստացել եմ, դրա համար իմ ընտրությունը կանգնեց ավելի շատ ցանցայինի կողմը, ու կան մարդիկ, որ իսկապես կարչում են իրենց մասնակցությունից։ Ես էլ եմ ափսոսում իմ այդ գիտելիքը, բայց հիմա ուրիշ տարբերակներ եմ մտածում այդ գիտելիքը ելի օգտագործելու համար, բայց էլի ցանցայինում դա օգտագործելու համար, այսինքն պետք չի կարչել։ Ես կարծում եմ, մարդը պետք է ճկուն լինի եւ հեշտ կողմնորոշվի։ Ժամանակը փոխվում է։ Մի տարի առաջ մի հատ տեսեք ինչ մասնագիտություններ էին արդիական, հիմա ինչա։ Փոխվում է, դու պետք է ճկուն լինես ու արագ հարմարվես։ Համալսարանական գիտելիքը ինձ այսօր օգնում է, որ ես ոլորտում ավելի լավ աճեմ, ինձ շատ օգնում է։ Չէ՞ որ այնտեղ սովորել եմ տարբեր բաներ ու ինձ օգնում է դա հիմա այստեղ, կամ իմ փորձը աշխատանքային 10 տարի, էլի հաճախորդների հետ եմ շփվել, տարբեր տեսակի մարդկանց հետ, դա էլ է ինձ օգնում։ Այսինքն պետք չի կարչել ունեցածից, պետք է մի քիչ ավելի ճկուն լինել։ Շատ շնորհակալ ենք։ Այդ հարցը շատ շատերին է հետաքրքիր։ Մեր աղջիկները առաջարկում են Ամերիկայի հաճախորդների հետ շփումը։ Դու բնականաբար շատ ավելի լավ կանես, քան մյուսները, եթե տիրապետում ես տարբեր լեզուների։ Այո։ Նար, մի քիչ պատմես, ասենք, սկսեցիր բիզնես, արդյոք չկային մարդիկ, խոչընդոտներ, ովքեր դեմ էին, քննադատում էին, հաստատ եղել են։ Նա ինձ շատ մտերի մարդիկ ասում էին, որ քեզ պետք է այդ ընկերուհիններս ասում էին, նար, քո հետ ամեն ինչ նորմալ է, մարդես աշխատանքը կթողի, կգնա ֆաբերլիկով կզբաղվի։ Ասում էին, հայ, ես ֆաբերլիկով չեմ զբաղվում, ես ցանցային բիզնեսով եմ զբաղվում, ֆաբերլիկը իմ ֆիրմանն է, որի հետ համագործակցում եմ։ Իրանք չէին հասկանում, հիմա նոր-նոր հասկանում են, այ այսքան տարիա այս ոլորտում եմ, նոր ասում են, վայ, բայց դու ո՞նց ա որ առանց կատալոգով վաճառքանելու այդքան բանի հասար։ Գիտեք, ես մարդկանց էլի չեմ մեղադրում, որովհետև իրանք տարիներ շարունակ ինչ տեսել են, ինչ տպավորվել է իրանց մեջ, իրանք դա են պատկերացնում, ասես ֆաբերլիկ ասելով մտածում են, կամ նարան պիտի տոպրակներով վերցնի ինքնի այդ իրանց օֆիսներով կամ այդ կատալոգով։ Դրա համար դացել էին ընկերոյիներս։ Հետո հիմա ես եմ իրան տասում, ասում էր, խեք, բայց ոնց կարելի անստել, ասենք այդ օֆիսներում առավոտի ծիկուն ու թարգմանություն անել։ Հիմա ես եմ արդեն իրան տասում, ու դա մարդկանց մոտ նստած է, դու չես կարա իրանց մեղադրես, իրանք չեն պատկերացնում դու ինչ ես անում կամ ինչ ես պատրաստվում անել։ Ու ես ինձ եմ արել, երեխեք ջան, ես երբևիցե ոչ մեկի բացատրություն չեմ տվել, նախ չեմ նեղվել, միշտ ցենց հումորով անցել եմ, հումորի եմ վերածել, անցել եմ, եւ իմ համար ցենց էր, եթե ես ուզում եմ անեմ ինչ-որ մի բան, ես դա պետք է անեմ, անկախ ամեն ինչից, ու ով որ փորձում էր ինչ-որ երկարացնել, ես թեման փակում էի ու անցնում էի առաջ, այսինքն եթե մարդը պետք է սկսի ինձ հակառակը համոզել, ես չէի իրանել հակառակը համոզում, ես այդ թեման փակում էի ուղղակի ու վերջ։ Այ երբ որ դու դառնում ես տնօրեն, այդ ժամանակ շատ բան է փոխվում, էլ ոչ մեկ ոչ մեկ չի ասում, արդեն բոլորը ասում են, «Վայ, մալացեց քեզ, ինչով օգնենք քեզ, ապրես դու»։ Ես մարդկանց չեմ մեղադրում, այսինքն այն մարդիկ, որ ինձ այն ժամանակ ուզում էին հետ պահեին, իրանք իմ լավը ուզելով էին տենց ասում, որտեղ իրանք չէին պատկերացնում, էլի կարտեղ ինֆորմացիայի պակաս։ Ինչի անառը, իրանց համար այդ լուրջ աշխատանքը թողնում, իրանց մտածելակերպով գնում այդ անլուրջ ինչ-որ մի բանի հետևից։ Ու ասենք իրանք չեն էլ պատկերացնում,
որ իրանց այդ խորհրդով կարային խանգարեին ինձ, որ ես իմ նպատակը իրականացնեմ։ Այո, ինչքան մարդիկ են կիսատ թողնում, Նարդ ջան, զուտ չդիմանալով քննադատությանը։ Այո, բայց այդ նին քննադատությունը, եթե չլինի այս ոլորտում, կարա ցանկացած տեղ լինի, կարան մազերիդ գույնն էլ քննադատեն, չգիտեմ, ամեն ինչ եթե կարան քննադատեն, եթե դու տենց ապրես, այդ ապրել չի լինի էլի արդեն։ Դե երևի այդ էլ մարդու բնույթից է տրախված, ինքը ապրում է, որ իրան ճիշտ համարեն, թե ապրում է իր երազանքների իրականացման համար։ Դե դա պետքա էլի այդ ուժը լինի քո մեջ, որ դու կարող, դու քո խոսքը պետքա ունենաս, հա, քո դիրքորոշումը պետքա ունենաս, ոչ թե ոնց ասեն, ոնց սենց ուղղություն տան, տենց գնաս։ Ես ասում եմ, այս բիզնես անելու համար շատ-շատ կարևոր հատկանիշներ են պետք, որոնք որ կարելի է հենց սկզբից ունենալ կամ կարելի է զարգացնել։ Բայց այս բիզնեսը շատ քչերն են իրականում կարողանում անել, որովհետև պետք է մեծ կամքի ուժ նախ, չէ՞։ Այդպես դու էլ ձեռք ես վերել բնակարան, հեշտ էր քո համար, Սվետ ջան։ Հեշտ է եղել, տենց պարկել ես ու այդ ստացվեց 4 տարի հետո, հա, կերել ես, խմել ես, պարկել ես ու ստացվել է, չէ, չէ։ Ինչքան բաներից ես քեզ զրկել։ Ես ինձ ինչքան բաներից եմ զրկել, բայց ինչի համար ենք դա արել, որովհետև նպատակ ունենք ու գնում ենք այդ ուղությամբ։ Դու քո աստավնիկի մոտ դացել ես, դժգոհել ես, որ չի ստացվում, չգիտեմ ինչ։ Ես օրինակ քնարին երբեք դեռ չեմ ասել, ես ուղղակի վերցրել եմ, ասել եմ քնար, մի հատ ասա ինչ անեմ։ Ասա ինչ անեմ։ Ինչ անեմ։ Ստեղ ես ինչ բանն ասա, ինչ անեմ, ոնց անեմ։ Կանգայի մոտ ինչ անեմ, մի հատ խորհուրդ տու։ Ու ասեմ, որ իսկապես ես միշտ շնորհակալ կլինեմ քնարին ու այստեղ ովքեր որ կան, вообще, ով որ ձայնագրությունը կլսի։ Դուք ամեն օր պետքա շնորհակալ լինեք, որ դուք հենց քնարի Խաչատրյանի թիմում եք, որովհետև բիզնեսում հաջողությունը, ձեր մտածելակերպը, ամեն ինչը, ինչը որ դուք այստեղ սահմանում եք ու ձեզ առաջ է տանում, դա քնարիկի շնորհքն է։ Ձերն էլ այ իհարկե ինչ որ չափով, բայց ամեն ինչ գալիս է քնարիկից։ Եթե ինքը ճիշտ մտածելակերպ չունենար, ինքը ճիշտ գործողությունների մեջ չդրթեր, մենք չենք ունենա այն ամեն ինչը, ինչ որ այսօր ունենք։ Ամենակարևորը ինքը այդ դրան չաճեր, մենք բոլորս չենք ծրտվի նրան, նմանվել ու հասնել իրան։ Ես որ համեմատում եմ շատ-շատ բաներում, դե արդեն շատ եմ շփվում, չէ՞։ Բայ ու հասկանում եմ, ամեն անգամ ասում եմ, ոնց է մեր բախտը բերել, ոնց է մեր բախտը բերել, որովհետև լրիվ ուրիշ մտածում, լրիվ ուրիշ մտածելակեր ու դրա համար։ Ոնց որ լրիվ ուրիշ մոլորակ։ Այո։ Դրա համար էլ էս արդյունքը ունենք մենք։ Ու առհասարակ Սվետ, սկզբում աղջիկները չեն գնահատում երևի նաստավնիկի զանգը, նաստավնիկի խորհուրդը, որոշ հաջողություն, որոշակի հաջողության հասնելուց հետո են շատերը հասկանում, որ վայ, այ ապրիմ նաստավնիկը, որ այդ երկու զանգը ավել արեց, այդ դաշնորի պես մնացիսում ու հասա այս ամեն ինչին։ Սկզբում չեն գնահատում, չեն հասկանում, բայց հետո իրենք շնորհակալ են լինում նաստավնիկին, որ իրենց հետևողական ուղղորդել է ու առաջա տարել։ Ու ասա, որ մենակ շնորհակալ մարդիկ ճիկեն հաջողում ես բիզնեսում։ Ավելի շուտ ասես 3 հատքանիշ, թե որոնց միջոցով ես բիզնեսում մարդը կհաջողի։ Նար։ Կառանձնացնես 3 հատքանիշ, որոնք կօգնեն ես ոլորտում հաջողելու համար։ Ըստ քեզ, որոնք են այդ 3 հատքանիշը։ Ահան մի ոպե Սվետ ջան, ինձ զանգ էր գալիս, 3 հատկանիշ։ Նախ հենց այդ շնորհակալ լինելը ամենակարևորը, որովհետև կան մարդիկ, որ դու անում անես, ասում են չի արել որ, բայց կան մարդիկ, որ իրանք շատ շնորհակալ են, հասկանում են, որ թեկուզ այն, որ նաստավնիկը ամենաթանկ բանն է դնում, ժամանակն է դնում իրան ինչ-որ բան սովորացնելու համար, դա անգնահատելի է։ Ես հիմա ոչ մի ձևով չեմ կարող քնարին փոխհատուցեմ, ինչը որ ինքը իմ համար արել է, չէ՞։ Շնորհակալ լինելը ամենակարևորը, հետո բարյացակամությունը, որ ուզես, որ դիմացինիդ համար էլ լավ լինի, հա, ոչ թե մենակ ինձ։ Այդտենց մարդիկ այնքան շուտ դուրս են գալիս։ Ու դե ախր շատ է հատկանիշները, կամքի ուժ ամենակարևորը մեկ էլ, կամքի ուժ։
Բայց կողքից պետք է ազնվություններ անպայմանի, որպես 4-րդ կետ շատ կարևոր է, որ լինի միշտ ձգտել դեպի առաջ, հա, չպետք է լճանան, երբեք չպետք է ասես, որ ես այսքանը գիտեմ, վերջին հերիքա, անընդհատ պետք է սովորես ու առաջ շարժվես։ Նա ըստեղ մեր աղջիկներից մեկը ուզում է իմանալ, ես չէ, ո՞րն է քո հաջողության գաղտնիքը։ Ահա, իմ հաջողության գաղտնիքը երևի իմ բնավորությունն է, որ ես երբեք չեմ հանձնվում, այսինքն թե որոշում եմ կայացնել, ինչ որ պետք է անեմ, ես անում եմ։ Աշխատասիրությունը, իհարկե, իմ մոտ է լինում է ծուլանալու պահեր, բայց ո՞նց ես հաղթարում նա։ Ո՞նց Ո՞նց ես հաղթահարում։ Ո՞նց ես հաղթահարում։ Այն նպատակն այն ստիպում ծուլությունը հաղթահարել։ Երբ որ դու ունենում ես մեծ նպատակ, հա, օրինակ երբ որ դու ապրում ես վարձով ու որ կողմ նայում ես, դու հասկանում ես, որ դա քոնը չի, այդ արդեն քեզ ստիպում է, որ դու ծուլությունը հաղթահարես ու անցնես գործի։ Ու ցանկացած նպատակ եթե կա ու նպատակը այնպեսին է, որ հանգիստ չի տալիս ոչ մի րոպե, հա, դու արդեն ծոլությունը հաղթահարում ես ու չափսում ես։ Նար, մի հատ հարց է կապ գլխիս պայտար, ըստ քեզ, հաջողի մարդը ցանցային բիզնեսում, եթե ինքը չունի այդպես սեղմող նպատակ։ Չեմ կարծում։ Չեմ կարծում, գիտես ինչի, որովհետև ինքը այս բիզնեսը իրականում դժվար է, հեշտ չի։ Ավելի հեշտ է դու գնաս ինչ-որ մի գործատուի մոտ աշխատես, քան ցանցայինում առաջ գնաս։ Որովհետև գործատուի մոտ գնում ես, դու քո անելիքը գիտես, անում ես, գալիս ես, քո փողը ստանում ես, բայց այստեղ դու պետք է աշխատես, պետք է ստեղծագործես, պետք է կարողանաս մարդկանց, չգիտեմ, ամեն մեկի հետ առանձին բիզնես խորհրդատվություն անես, ամեն մեկին տանես, չէ՞, իր ճանապարհով, ու եթե չկա նպատակ, ինչի համար էt ամեն ինչ անես, որ հնական էստես սերիալները կնայես, ես չեմ կարծում, որ մարդը չունենա մեծ նպատակ ու ինչ որ տես մեծ բաների, մեծ հաջողությունների հասնի, ինքը կարա այդ ունենա։ Նա գիտես, ասում են, չէ, երբեմն, դե ով փող չի ուզում։ Պրոստը փող ունենալու համար։ Փող ունենալու համար կարելի է փոքր թիմ կարա ունենա փոքր եկամուտով Սվետ, բայց տես մեծ աստիճաններով որ բարձրանա ստատուսների հասնի, չի կարա մեծ նպատակ չունեցող մարդը անի։ Ես տենց եմ կարծում։ Ես էլ եմ այդ կարծիքին, ու այդ կարծիքին։ Իմ օրինակով եմ ասում, ինձ իմ նպատակն է շարժել։ Ու հիմա էլի ունեմ անելիքներ, դրա համար շարժվում եմ, ու երբ որ չունենամ, կարող է ես էլ չշարժվեմ տեղիցս։ Հնարավոր է։ Ես մի պահ այտենց բանի առաջ քիչ էր մնում կանգնել, արագ նոր նպատակներ իմ համար դրեցի, որովհետև արդեն դու ընկնում ես հարմարավետության գոտի ու նստում ես։ Իսկ այդ ուղակի փող ինձ պետք է, այդ հարաբերական է, նայած ու ինչի համար է փող պետք, Սվետ ջան։ Մարդկա ասում է ինձ փող պետք է, ուզում եմ իմ երեխան լավ հագնվի կամ ճիշտ ծնվի եւ այլն, բայց ոչ մի ինչ չի անում։ Ուզում է պրոստը։ Ուղակի ուզում է։ Նա այստեղ հարցում են, օրինակ, դու տրաֆիքս վաճ ժամանակ, որ տրամադրում ես օրվա մեջ ռեթուցինգին եւ արդյոք ընտրում ես ում հրավիրել գոթի։ Հա, հիմա արդեն ընտրում եմ։ Օրինակ, նորեկ ժամանակ կտենց չէի ընտրում, այն որ ուղակի գործողություններ էի անում։ Բայց հիմա արդեն ընտրում եմ, թիմում եմ, արդեն երբ որ իմ թիմ գալիս են մարդիկ, ես իրանց մեջից էլ եմ ընտրում, որովհետև եթե մարդը անպատասխանատու է, լուրջ չի վերաբերվում, մեկ երկու իրան բացատրում ես, էլի ինքը լուրջ չի վերաբերվում, ես բավարշե ձեզ խորհուրդ կտամ, որ դուք նման մարդկանց վրա ժամանակ չդնեք, ավելավ գնացեք ռեկրուտինգ արեք եւ բերեք նոր կադրեր, ովքեր որ ավելի իրանք կուզեն։ Ես որ ստատիստիկա եմ անում, այն մարդիկ, ովքեր որ իմ թիմում հիմա տնօրեններ են, իրանց մենք չենք համոզել, որ արա, արա, այս ինչ գործողություն է, իրանք իրանց վրա վերցրել են պատասխանատվություն եւ արել են։ Ստատիստիկան այդպիսին է։ Դու չես կարա մարդուն համոզես, ասես արի փող աշխատի, արի կյանքիդ որակը փոխի, կան դիքը մարդիկ, որ վարձով են մնում, ասում ես ինքը էլի չի շարժվում, որտով իր համար դա նորմալ, ասում ես արի, արա, դու էլ տանտեր դարձի, ինքը չի անում ոչ մի բան։ Այն մարդկանց հետ աշխատեք, ովքեր որ ունեն նպատակ։ Ցանկություն ունեն աշխատելու։ Այո, նար, ես վերլուծությամբ շատ եմ զբաղվում, իմ մեջ ու անընդհատ ինձ հարց էի տալիս, ի՞նչն եմ ես պակաս անում, հա։
որ շատերը քո ասացի պես տեղի չեն շարժում, հետո մի օր ես ինձ հարց տվեցի. Չես ինչ են արել, որ դու տեղից չշարժվել ես։ Տվել են ինֆորմացիա, դու ես վերցրել։ Այդն ոչ ոչ չի բրթե, չի ստիպե, չի համոզե, օգնել են, բայց ես եմ ցրտվել այդ մարդուն իր գիտելիքը ստանալու համար, իմ հետևից ոչ ոչ չի ընկել։ Առհասարակ նաստավնիկը ինքը ինֆորմացիոն սպոնսոր է։ Ինձ էլ քնարը չի համոզել, որ ես աշխատեմ։ Ես եմ ձգտել, այ ոնց որ դու ես ասում, որ շփվեմ, երկու բան ավել սովորեմ, դիմեմ, հա, օգնություն ստանամ ու գնամ դա կիրառեմ։ Նա այստեղ էսպիսի հարց են տալիս։ Նա երաչան դժվարությունները հաղթարելու ընթացքում ձեր աշխատանքը տուժել է, դանդաղել է ձեր առաջընթացը։ Գիտեք, երեխեք, կյանքում կամ բիզնեսում ես դժվարություններին որպես տես դժվարություն չեմ նայում։ Իրանք իմ համար այդ պահին ինչ-որ մի խնդիր են, որ պետք է լուծեմ, անցնեմ առաջ, ու հավատացեք, միշտ այդ ամեն ինչը հաղթահարելուց հետո դուք ավելի ուժեղանում եք ու ավելի, ասենց մի հատ ուրիշ մակարդակի եք դուրս գալիս ու ամեն ինչին սկսում եք նայել այլ կերպ։ Ես երբեք այդ ես շատ ա եղել բիզնեսում դժվարություններ, ու հիշում եմ, որ քնարը զանգում էր, որ ինձ ոքե շնչեր էլի, ես էի սկսում իրան ոքե շնչել, որ ես զարմանում եմ քո վրա, դու բաբշի բան չես ասում, հա, ես օրինակ որ 600 բալ էի անում, երբ իրար հետևից մի 3 կատալոգի ընթացքում 2-200 բալանոց խմբեր կորցրեցի, դե այդ 600 բալը ինչքան վտանգավոր շեմա, չէ, քնարը ինձ անգել, ասում են, դե ոչինչ, բիզնես է, տենց գնես, այ ոչինչ, քնար ջան, ես առանց իրանց էլ էս բիզնեսը կանեմ։ Այսինքն ես չէի նայում, որ ասենք եթե ես նստեի մտածեի, որ իրանք օրինակ գնացին, ի՞նչ էի փոխելու, ինչու՞ եմ փոխելու, չէ, պետք է առաջ նայեի ու կամ իրանք փող չեն աշխատում, ուրեմն ես էլ չեմ աշխատի, չէ՞։ Հա, չէ, ես տենց չէի մտածում։ Ու մինչև հիմա էլ, օրինակ իմ թիմից եթե գնում են մարդիկ, ես քիչ եմ էլ հետաքրքրում, իրանք ուր գնացին, բաբշե, կողը գնացին, վերագրանցվեցին, օրինակ, թող գնան աստված իրանց հետ, եթե իրանք չեն գնահատում այն, ինչ որ ես իրանց տալիս եմ, թող գնան, չեն ուզում իմ հետ աշխատել, ես չեմ կարա իրանց զորով պահեմ իմ կողքին, չէ, թող գնան, ես թեթև եմ նայում, որտեվ գնում են, ավելի լավերն են գալիս հետո, այդ ինչ քիշեք։ Նար, իսկ քո խորհուրդը որպես այսքան փորձառու մարդ, դու ինչ խորհուրդ կտաս նորեկին, ով եկել է ու նոր ուսումնասիրում է բիզնեսը։ Բաբշե, նորեկին, այ եթե ես նայեմ իմ փորձով էլի, ես որպես նորեկ եկա, ես նայում եի այն նյութերը, ինչ որ իմ նաստավնիկը տալիս էր, այսինքն յուրաքանչյուր նորեկ պետք է անպայման ուսումնասիրի, խորը ուսումնասիրի, հասկանա այն նյութը, ինչ որ իրա նաստավնիկը տալիս է իրան։ Ես միշտ նայում էի նաև այն նյութերը, որոնք որ գալիս էին այդ նյութից հետո, այսինքն չէի սպասում, որ իմ նաստավնիկը ինձ ինչ որ մեկ նոր բան ուղարկեր, ու հետո դե արդեն երբ որ դու լսում ես, քո մոտ տարբեր հարցեր ա, չէ՞, առաջանում, YouTube-ում շատ ինֆորմացիա կար դրա հետ կապված, ես գրում էի, էտել էի նայում։ Ես խորհուրդ կտամ, որ մեր նորեկները այնքան լսեն այդ նյութերը, մինչև որ իրանք շատ լավ հասկանան, ինչ է իրանց ներկայացում ցանցայինը։ Ես որելի վերլուծություն եմ անում, Սվետ, ու ես ամեն օր եմ վերլուծություն անում ու շատ, ես հասկանում եմ, որ մենք ունենք նույնիսկ մարդիկ 200 բալանոց, նույնիսկ 800 բալանոց, որ իրանք էլի խորությամբ չեն հասկանում բոլոր այն հնարավորությունները, որ կա ցանցային բիզնեսում։ Անկեղծ եմ ասում, չեն հասկանում։ Երբ որ ես անհատական խոսում եմ, ես հասկանում եմ դա մարդկանց հետ խոսելուց։ Ու ես դրա համար հասկանում եմ, որ պետք է անընդհատ այդ հնարավորությունները լսեն, ու ամեն փուլում, ամեն մակարդակում դու այդ ինֆորմացիան լրիվ ուրիշ ձև ես ընկալում։ Շատ պետք է լսեն եւ փորձեն դուրս գրեն կետերը, դնեն իրանց աչքի առաջ, անընդհատ նայեն, կարդան, երբ որ իրանք հավատան, որ հնարավոր է, որ այս հնարավորությունները կա այս ոլորտում, ողքից ով ինչ ուզում է ասի, իրանք էլ չեն լսելու այդ խոսակցությունները։ Իհարկե էլ չեն լսի։ Նար, ի՞նչ թեմա կուզես, որ զրուցենք, մենք ունենք ժամանակ, մի 20 րոպե։
Հարց պատասխան, բլից հարցեր, թեմա որ չեզ է հետարչիր։ Թող աղջիկները գրեն։ Թող գրեն աղջիկները չաթում, է թեմայով էլ խոսենք։ Մինչ աղջիկները դրեն, ես մի քանի բլից հարց եմ պատրաստել հատուկ քո համար։ Եթե ես լինեի կենդանի, ապա, եթե դու լինեիք կենդանի, ապա, Ապա, լինեի կենդանի։ ի՞նչ կենդանի կլինեիք, ինչ ես պատկերացնում։ Ես իսկ թիտեռ եմ պատկերացնում, գիտես, չգիտեմ, Ես կենդանի եմ իջատել։ եղնիկ կուզենայի լինել։ Օյ, իսկ եթե ծաղիկ, Ծաղիկ, ջրասուսան։ Շատ եմ սիրում ջրասուսան։ Նար, իսկ դու Ջրի քեզ մեջ ի՞նչ եմ գույն ես պատկերացնում։ Դու ինձ ինչ գույն ես պատկերացնում սրետ։ Գիտես ոնց խաչի կանաչ։ Կանը, հա, այ ես այդ գույնը, ես էլ եմ այդ գույնը, խաքի կանաչ։ Սալատ, չէ՞։ Այ մարունի գույն է, այդ ֆրանսերենով Այո։ այդ բառը շատ լավ կա, այդ գույնը, որ բնութագրում է։ Ես բաբշի մարդկանց էներգետիկան միշտ գույներով եմ զրում, չգիտեմ ինչ հատկան չէ։ Նար, որ երկում ծուզեիշ, ծնվեիշ ու ապրեիշ, դա այդպիսի Ֆրանսիայում, երկիր։ Ահ, Ֆրանսիայում։ Ես ամեն օր աչքիս բացում, ասում Երանի ես ընտեղ լինեմ, ընտեղ ապրեի, չգիտեմ։ Իմ համար լրիվ ուրիշ մի աշխարհ է։ նար, իսկ ինչ խորհուրդ կտայր 15 տարեկան նայրային։ Ой, դեռ հեք, ես ինքան փոխվել եմ։ 15 տարեկան Նաիրան, գիտեք։ Գիտեք ով էր։ Շատ ամաչկոտ։ Հենց ինձ մի բան ասում եք, ես կարմրում էի։ Ինձ այնքան սենց բամբակների մեջ էին պահել, չէին թողել պապաս, եղբայրներս, որ հանկարծ ինչ-որ մի բան էլի ինձ լիներ, ու ես սենց շատ փակ եմ մեծացել։ Ես հիմա շատ եմ փոխվել, էլի, որ ես որոշում կայացնեմ, ինչ-որ մի բան չգիտեմ, դնեմ իմ առաջ, գնամ դրա հետևից, այն ժամանակ ես լրիվ ուրիշ էի։ Նույնիսկ սկսվեց, գիտես, ես այնքան իմ դեմքի արտահայտությունից մարդիկ, ովքեր ինձ ճանաչում էին, արդեն ամեն ինչ հասկանում են, ու երբ որ ես պետք է ընդունվեի այդ տարի, դրեցին հայոց լեզվի քննության մեջ գրել շարադրություն։ Ես էլ շարադրություն գրել չեմ սիրում անկեղծ։ Իմ մոտ ավելի շատ ոչ թե խոսքն է, այլ գործն է։ Ու չեմ սիրում շարադրություն գրել։ Հիմա ես լացում եմ, դե պետք է ռոմանը ընդունվեմ, ընդեղ այլ մեծ բալերը, ես չեմ կարա ցածր բալեր ստանամ, ու որոշել եմ, որ հենց ընդեղ պետք է սովորեմ, Բրյուսել մանկավարժական, եթե ընդունվեցի չեմ գնալու։ Ու բանա, ինչ է ստացվում, լացում եմ, լավ, պապաս ասում է, լավ, ոչինչ, մի գրի, այդ երկու բալն էլ մի ստացի, մենակ թե բանարը։ Հիմա ես դասա տուն ու մետ որ պարապում եմ, ինքը ասում է, չէ, դու պետքա գրես, դու պետքա 20 ստանաս։ Հիմա բանա, հենց որ գալիս էր պարապունքի վերջը, Սվետ, ուրեմն ինքը ասում է շարադրության թեման, ես իրան ասել եմ, որ իմ ծնողները ասում են, դու կարող ես չգրես, մենակ թե դու մի անհանգստացի, մենք չենք ստիպում քեզ։ Մեկ էլ ասում նայ, բանա, ասում ցամ շարադրության թեման, ասում է, մեկ էլ ցամ, հիմա նայրան կշիկնի, ասում է, հիմա նայրան կշիկնի, բայց դա կապ չունի, պետքա գրի, ասում է, ու արդեն գիտեր էլի, որ ու բաբշե, այդ դեմքիս արտահայտությունից արդեն կարելի էր հասկանալ, թե իմ դիրքորոշումը ինչ-որ մի հարցի շուրջ ինչպիսին է, էլի։ Ես չգիտեմ ինչ խորհուրդ ամեն տարիքի համար այդ լավ էր, որ այդպես ինձ պաշտպանում էին, պահում էին, չեմ կարա ինչ-որ խորհուրդ տամ։ Ես չեմ օրինակ դժգոհում իմ այդ տարիքից, այդ փուլից, որովհետև ես շատ ուշադրության կենտրոնում էի, բոլորը ինձ շատ սիրում էին, ես շատ ապահով էի այն ժամանակ։ Շնորհակալ ենք Նաիրաջան, այստեղ մենք հարցեր են տվե, քո բնակարանի մուտքի մասին են ուզում լսել, հաջողության մասին են ուզում լսել աղջիկները։
Այ չհասկացա ճիշտ ասած։ Հաջողության, ինչպես եմ հասել հաջողության, հա? Թե Հարցը ինչ։ այսպիսին է. Պատմեք ձեր հաջողության մասին։ Բաբշե նայրան պատմեց իր հաջողության մասին։ Կամա ուշ են միացել, հա? Ա, Նայրա ջան, ում է ժառանգելու քո բիզնեսը։ Հետո կերիվա չեմ, ով որ կսիրի ցանցային է, ով որ կշարունակի, որովհետև ուղղակի ժառանգելը անիմաստ է, պետք է զբաղվեն, չէ, էլի աճացնեն, զարգացնեն, ժամանակը ցույց կտա, էլի աղջիկս կամ տղաս, ով որ կուզի կշարունակի, հրաման Համաձայնը կժառանգեմ, հա, հարցում, կարող ահա, ասել եք թորնիկներին եմ ժառանգում, չեմ կարա ահա, ասեմ իմիկրոնից։ Համաձայնը գրել է երեխեք ձեր բնակարանների մասին պատմել։ Իմ Դավա, Նարա, բնակարանը հիմա առաջինը շատ դու ես։ տխուր վիճակում է։ Ամեն ինչ քանդած է։ Ափսոս չեմ կարող ստեղ նկարներ տալ։ Ես որ մեկ-մեկ նայում, ասում եմ, «Ոյ, ասում եմ, երբ է սկսելու այդ սարքելու փուլը, որտեղ հիմա ամեն ինչ ու այն որ քանդում ես, մեկ էլ վա, ես էլ լավ, չի սպասեք, ես էլ քանդենք, սարքում ենք, նորմալ սարքենք ու արդյունքում ամեն ինչ քանդած է հիմա այդ»։ Միայն պատուհաններն ենք փոխել։ Բայց ոնց որ արդեն ուզում ենք, ոնց որ քանդելը պրծանք, հիմա արդեն սկսում ենք սարքելու փուլը, ու մեծ հույսեր ունեմ, որ գոնե մինչև սեպտեմբեր արդեն վերջացրած կլինենք։ Այդ հույսերը Նախ ունեմ, բայց էլի ես իրավատեսեմ։ հավես ծածողություն է, չէ՞։ Շատ։ Այ, արդեն պատկերացնում եմ այնտեղ, որտեղ ինչ պետք է լինի, ոնց պետք է լինի, իսկապես սերեխ եք, այո, շատ լավ զգացողություն է, ու ովքեր որ չունեն դեռ իրանցը, թող ունենան, շուտապույտ թող ունենան, որովհետև վարձով ապրելը ինչ է, ստեղից ընդեղ, ընդեղից ընդեղ, ես բավական բնավորությամբ նենցա, որ սիրում եմ, էլ ինչ-որ մի բան շարժեմ, փոխեմ, ինչ-որ անընդհատ ինչ-որ բաներ անեմ, բայց ասենք ուզում էի մի բան անել, նայում ես ուրիշի տունն է, ինչ անես, չէ, ինչ անես, դու չգիտես այդտեղ ինչքան ես մնալու։ Ես օրինակ շատ ծանր եմ տարել միշտ այդ վարձով մնալու այդ գաղափարը։ Հետո մի քիչ գիտեք մտածելակերպի հարցել է, Եվրոպայում միգուցե նորմալ է վարձով ապրելը, բայց մեր մոտ մի տեսակ ուրիշ ձև են նայում։ Ես օրինակ այդ զգացել եմ միշտ, չգիտեմ, ու միշտ վատ եմ զգացել, որ ինչ որ այդ ինչ որ տես նոտաներ եմ զգացել, էլի, ու էդ էլ այնպես միշտ տիպե, որ ես պետքա պայքարեմ։ Օրինակ, գիտեք ինչ եմ զգացել, երբ որ ինչ որ մի շրջանից մարդը գալիս է Երևանում ապրելու, ինքը շատ հպարտությամբ ասում, որ ես վարձով եմ ապրում, որտեղ ինքը առաջընթաց ունի, եկել է ապրում է քաղաքում։ Բայց երբ որ դու Երևանում ես մեծացել, 3 հարկանի տանը, սեփական տանը, լավ պայմաններում ու գնացել ես վարձով ես ապրում, ինչ որ մեկը քեզ մի տեսակ նայում է, որ դու վարձով ես ապրում, այդ չեմ կարա նկարագրեմ ինձ զգացողությունը, էլի, ոնց որ չգիտեմ, հաթ ասում հիմա արդեն այդ զգացողությունը ես չեմ ունենա առավել ևս իմ երեխաները։ Շատ կարևոր է։ Նա ռիսկ չեղել են, որ ցանցային սկզբից ասենք թմծի ծաղներ, ծաղրան, ճինոթաներ, դու զգաս ինչ որ մեկի կողմից։ Չէ, չէ, ինձ գիտեք, չէ, ինձ այդ ձևով չեն կարա ինձ այդ ձևով վերաբերվեն ոչ մեկ, չգիտեմ, կարող է իմ դիրքից ա, չեմ կարա ասեմ, բայց շատերը իսկապես ասում են, լսի, դու լուրջ ես ասում, դու գնում ես այդ ոլորտ, դու լուրջ այդ ոլորտով ես զբաղվելու, ասենք նույնիսկ ունեմ ընկերուհի, որ զանգեց, ասեց, «Նար, ես քեզ ուզում եմ զգուշացնեմ, որ իմ բարեկամը, ոչ, դրել է ահագին ժամանակ, հետո խաբել են», ինքը պատմեց, կոնկրետ այդ մարդու խաբել են, ոնց որ աշխատացրել են, բայց ինքը չի ունեցել իր կաբինետը, ինքը թիմ է ստեղծել ուրիշի անվան տակ, ու իմ ընկերուհին տան շատ սրտացավ ձևով ինձ զանգեց, ասեց, «Նար, դու ուշադիր եղի, հանկարծ ներս չլինի, էլի քեզ խաբեն»։ Բայց ես ասեցի, «Չէ, ես ուշադիր եմ, որովհետև ես իմ կաբինետ ունեմ, ես այնտեղով ամեն ինչ տեսնում եմ, ամեն ինչ օրինական է», այսինքն ամեն ինչ կա, էլի, ամեն դեպքում։ Դրա համար մեր նորեկները պետք է շատ գնահատեն, որ մենք իրենց ամեն ինչ ցույց ենք տալիս, նորեկի նվերից սկսած, չէ, ակցիաներից ոնց օգտվեն, զեղչից ոնց օգտվեն, ամեն ինֆորմացիա մենք իրենց Շատերը տալիս ենք, դրա տեղը այդպես էլ չեն իմացել, ես էլ եմ չեն շատերին իմանում, հանդիպում։ այո։
Ու զարմանում են, ոնց է հնարավոր մի տեղ Երևան, մյուս տեղում չի։ Ինչ նոր ու զարմանում են, ոնց է հնարավոր, որ այդքան տարի իրանք չեն իմացել, էլի միակ հեռախոսով մտնել է։ Նոր գիտես ինչն է հետաքրքիր, նաև մեր լեսարանին հաստատ, դու արդեն համարյա 5 տարի պրոյեկտում ես, այո, բնակարան ձեռք բերել ես, էլ ինչ է փոխվել քո կյանքում, եւ նյութական, եւ ոչ նյութական։ Օ, ես եմ շատ փոխվել։ Այ ես ասեցի, չէ՞, որ ես դա ես ներկայացրեցի ինձ ոնց է ես այն ժամանակ, այնպես որ համալսարանը ավարտեցի, էլի այնպես շատ չէի փոխվել, բայց հիմա այս բիզնեսի շնորհիվ շատ-շատ եմ փոխվել։ Ես առաջ չէի կարա նույնիսկ 4-5 հոգու մոտ ելույթ ունենայի, բայց հեսա 250 հոգանոց սեմինարին հանգիստ գնալու եմ ելույթ ունենամ, ես ոչ խնդիր չեմ տեսնում դրա մեջ։ Ու էլի շատ-շատ հարց եմ։ Այ հենց որոշում կայացնելու, ինքնուրույնության հարցում շատ փոխվել եմ։ Գիտեք, այդ էլ մի հատ կարևոր բանը, որոշում կայացնելը ամենակարևոր բաներից մեկն է մեր կյանքում։ Ու մեր բիզնեսն էլ։ Մենակ այն մարդիկ են հաջողում։ Էլի ես կարող եմ վստահ ասել, եթե կան հակառակ կարծիքներ, կարող եք գրել, ովքեր որ հստակ որոշում են, որ պետք է անեն այս բիզնեսը։ Այո։ Մենակ եթե ես հստակ որոշած չլինեի, ես չէի անի։ Իքը բաներ կար, վաճառներ կար, որ ես հետ կկանգնեի։ Ահա։ Չէ՞։ Կարող եք գտնել իքը պատճառներ։ Ու ինձ թվում է յուրաքանչյուրի մոտ էլ այդպես է, եթե ինքը հստակ որոշում որ ես անելու եմ, էլ իրա համար ոչ մի դժվարություն, ինչ որ մեկը որ կողքից ասի, «Վայ, ես հոբեր»։ Հետ կպահես մի անգամից այդ ամեն ինչից։ Նարան անջատվեց մեզանից։ Նար, լսում ես։ Հիմա լսում եմ, ահա։ Ահա։ Իսկ նյութական արժեքներ, բացի բնակարանից, այս 5 տարիների ընթացքում արդյոք ինչ-որ առումով փոխվել է քո ֆինանսը։ Փոխվել է հաստատ, բայց ուզում եմ մի հատ վարձու աշխատողները, ովքեր լուրջ պետական աշխատանք ունեն ու կարճում են իրենց ստաժից պատկերացնել, իրենց դրամապանակի պարունակությամբ հնարավոր է այդ որակի կյանք ունենալ։ Վարչու աշխատողները չէ, օրինակ երբ որ ես թարգմանություններ եի անում, այդ ժամանակ էլ նա ցեր որ էլի իմ ձեռքներ ես ինչքան գումար կունենայի, էլի իմ աշխատանքից էր կախված դա։ Ես չեմ եղել վարչու աշխատող, ես չեմ պատկերացնում ոնց կարելի է, ասենք, այդ ֆիքսվածով ապրել, որտեղ եթե ես ինձ նայում եմ, ես կարողա մարդկանց մի ամսվա աշխատավարձը մի շաբաթ 10 օրում ծախսեմ կամ կարող 2 օրում ծախսեմ, ու դրա համար չեմ պատկերացնում իրանք ոնց են դրա մեջ տեղավորվում, եթե անկեղծ։ Այդ չեմ, այդ հարցին երևի չեմ կարողանա ճիշտ պատասխանել, ու ես ավշե դրա համար խորհուրդ եմ տալիս, որ մի քիչ էլի եմ ասում, չկարչեն իրանք մասնագիտությունից։ Մարդկաս մա, ոյ, պետական աշխատանք, այդ կարևոր է, բայց ի՞նչ կա այդ պետական աշխատանքի մեջ։ Անուն, մենակ անուն, եթե անունով կարա երեխուն հագցնեք, ճիշտ ապրելակերպ ապահովեք, խնդրեմ, կամ ժամանցներ։ Օրինակ ինչքան մարդիկ կան, որ նույնիսկ Հայաստանում իրենց երեխային չեն կարողանում տանեն ժամանցի կենտրոններ, սպետ ճան, դա նորմալ է։ Պաշտոնն է, ասենք հաստիկն է կարևոր, որ ինչ-որ անգամ գրված է, թե այն ինչ որ դու կարողանում ես անես քո երեխու համար։ Իմ համար որ այն կյանքը, որով ես կարողանայի ապահովել իմ բալիկների ու իմ ընտանիքի կյանքը, այլ ոչ թե ենթադրեն ճասեին, «Օ, ես բանկի աշխատող եմ կամ ինչ-որ է թիմնարկի հաշվապան եմ», բայց դրամապանակիս մեջ փողը ամեն անգամ խանութ մտնելուց չհերիք էր։ Բայց ես ասում եմ, պետք է մարդու եկամուտը այնպեսին լինի, որ մինչև մյուս եկամուտը նստելը դու հասցրես չլինես, դա ծախսես ամբողջությամբ։ Այդ էնց պետք է լինի։ Այո։ Նար, դու ունես պատրաստած հարցեր, որոնք ուզում ես պատասխանել։ Այս չնայած ստացա իմ հարցի պատասխանը, որ դու ոնց ասար նրան, որ կարողացան բնակարան ձեռք բերես, այ դու ինչի մեջով ես անցել, ինչ որ ինչ ես զոհաբերել, կա ինչ որ մի բան, որ
ափսոսում ես, օրինակ, որ դա արել ես, ու տենց մեծ զոհաբերություն ես համարում, ո՞նց ես հասել այդ ամեն ինչին, այն որ պատմես, որովհետև քո բալիկները շատ փոքր են, ես հիշում եմ քո եթերների ժամանակ, որ երեխեքի ձայնը գալիս էր, բայց դու աշխատում էիր։ Այո, այն որ ասում են, ինչ է զոհաբերը, ես միշտ ինձ հիշում եմ, որ ամբողջ օրը երեխակի ձայնի տակ եմ աշխատում, իսկ դա անընդհատ հոգնեցուցիչ, սարսափելի հոգնեցուցիչ է։ Ու հետո, երբ որ երեխեքը 12-ին մեջին քնում էր, ես հեռախոս ու տոմպս առած, գալիս էի, նստում էի զալում, մինչև 3-4-ը աշխատում էի, որ հիմա հետ են նայում, մանավանդես վերջի մի քանի ամիսը երկու բալիկս էլ արդեն գնում են զարգացման կենտրոն, նոր-նոր եմ զգում, թե ինչ տեմպով եմ աշխատել, էլի։ Իրականում հեշտ չէր, Նարճան, բայց իմ պրոյեկտ մտնելու հենց բուն նպատակը, երբ որ ինձ ասեցին, որ այստեղ հնարավոր է բնակարան ունենալ, իսկ մենք ամուսնուս ծնողների հետ ենք ապրում ու փոքր տանն ենք ապրում, իմ համար երևի ամբողջ ճանչում երազան կլիներ, որ իմ երեխեք ունենային իրենց առանցին սենյակը։ Ես 4 տարի ինձ դրել եմ նեղության մեջ, բայց իմ երեխեքը մի ամսից ունենալու են իրենց առանցին սենյակը, որ գրասեղանը դնելու տեղ ունենա, դա իմ համար չէր նպատակ եղել։ Ես չէի կարող ինձ նեղություն չտայի։ Հելը քոնոնք աղջիկներ են, բա իսկ իմ համար միշտ բան ա եղել, որ աղջիկ ու տղա տարբեր սենյակներ ունենան։ Առանցին սենյակներ։ Այդ ամբողջը հարցեր են, որ դու մտածում ես անընդհատ ո՞նց անես, բայց գիտես Սվետ ինչներ հետաքրքիր, ուրեմն այն որ ասում են, որ մի բան շատ ուզում ես, լինում ա, իսկապես դա տենց ա, ու հենց իմ օրինակով ես ասեմ, ես որոշել էի, որ չպետք ա վարկ վերցնեմ, ու պետք ա վերցնեմ մի սենյականաց բնակարան սկզբի համար, որ չեմ սիրում, պարտքի տակ մնալ չեմ սիրում, երեխեք, այն ամենասրտից բանն է, ես թույլ չեմ տա, որ ինչ-որ, ոնց որ պարտքի տակ մնամ, իմ բնավորությունը այդպիսին է, ու նույնը չէի ուզում, որ վարկ վերցնեի, բայց ինձ բացատրեցին, որ ավելի լավ է այսօր մի փոքր վերցնես, բայց ավելի մեծ քառակուսիով տուն վերցնես, քան այդ քո մտածածը։ Ու ես երկար էլի վերլուծեցի մի քանի օր, այն որ գիշերները չէի քնում, ուզում էի հասկանալ, որն է ճիշտ, ու որոշեցի, որ տենց անեմ, ու եղավ այն, ինչ որ ես միշտ պատկերացրել էի, որ երեխեքը սենյակներ կունենան, ամենակարևորը, որ լուսավոր է, արևոտ է, այ էդ եմ ես միշտ պատկերացրել, այսինքն այն ինչը, որտեղ որ պատկերացրել էին նույնիսկ այդ հատվածում ունեցա, այնքան հետաքրքիր է, դրա համար ես խորհուրդ կտամ, որ բոլորն էլ մի վախեցեք երազելուց, այսպես պատկերացնելուց, շատ ճիշտ է ասում են, շատ են կոտրում մանկուց, բայց փորձեք մի քիչ հետաքրքրել, ինչ որ ուզում եք պատկերացնել լինելու, այհարկե գործողություններ էլ արեք մենակ պատկերացնելով։ Այստեղ գրել են փողը կարող է փոխել մարդուն, Սվետ, այնքան հետաքրքիր հարց են գրել, փողը կարող է փոխել մարդուն եւ դեպի որ կողմ։ Օրինակ դու կարծում ես, որ փողը կարող է փոխել մարդուն։ Գիտես, ոնց ես ունեցել եմ դեպքեր իմ շրջապատում, երբ որ մարդը այսպես չասեմ ցածր, բայց բաց ֆինանսական դրության մեջ դինելով ստիպած իրան ցույց է տվել դեպի լավը։ Մի քիչ ինքը բարձրացել է, երևացել է մարդու երեսը։ Այ երբ որ լավ մարդու ձեռքն է փողը դնում, այդ արդեն այն է, ինչ որ պիտի ինքնի լավ մարդու ձեռքը, որովհետև այնքան նյութատրոն, ոչ նյութատրոն բարիքներ են ստեղծվում, այնքան մարդկանց ճանկեր են փոխվում, ու ամենակարևորը ինքը ոչ մեկից վերևի չի նայում։ Բաթ մարդու շատ-շատ է փոխում, շատ։ Սոցիալ դրա վերևից նայել դրա արկայության դեպքում, ինձ թվում է, եթե հա, կարող է գիտեք ոնց է, որ հենց սկզբից նենց ընտանիքում լինեն, որ փող տեսած չլինի, սենց ասած կարիքի մեջ լինի, հա, կարա փոխի, բայց եթե ինքը փող փոքրից տեսելա, իր համար դա նորմալ բան է, ինքը ոչ մի բանի կարիք չի ունեցել, ու շատ փողներ որպես այդպեսին արժեք չի համարում, էլի մարդկանց վերաբերվելու հարցում շատ ճիշտ ես, երևի հիմնականում փոխում են այն մարդիկ, ովքեր փող չեն է տեսել երբևից։ Հա, թե չէ, որ տեսած լինեն, իրանք խնդիր չունենան, ինձ թվում է, այտենց էական փոփոխություն չէր լինի։
Նար գիտես ինչ եմ ուզում ասել, ինձ էս վերջերս շատ են հարցնում, արդյոք դժվար չի եղել էս բիզնեսը անել, չես։ Ես միշտ բացատրում եմ, որ շատ դժվար է եղել, որտեղ երկու փոքր երեխու հետ ու տան մեծ հոգսը բավականին է կնոջ համար համատեղելը, բայց մի պա ես մտածում էի, իմ համար ավելի դժվար էր համակերպելը այն ամեն ինչը, ինչ որ ես պիտի չունենայի, եթե չանե ես բիզնեսը։ Քո մոտ ոնց է այդ Օրինակ ինձ որ հարցնում են, դժվար է եղել, հա, ինչ զոհողությունների ես գնացել, ես ոչ մի բանի զոհողություն չեմ համարում, որովհետև այն ինչ որ ես արել եմ, արել եմ իմ նպատակին հասնելու համար, գիտեմ ինչի համար եմ արել, ու հիշում եմ այն ժամանակ, դե ես երբ որ տնօրենի ստատուսը բացեցի, գրասենյակ էլ էի բացել միաժամանակ, չլսեցի իմ նաստավնիկին, բայց դե չեմ փոշմանել, որովհետև պետք է անեի, թե չէ հետո կասեի, ինչի՞ չբացեցի, որ պետք է անեի, դա արեցի, մի խոսքով շատ դժվար էր համ գրասենյակ, համ ցանց, ու դե պետք է աշխատեի, ստատուս պահեի, հելը մի բան էլ առաջ գնայի, ու օֆիսում այդքան խոսում ես, գալիս ես մի հատ էլ վեբինար պետք է վարես, ու հիշում եմ, որ խոսալուս էլ չէր գալիս արդեն, լուսի չէի կարողանում խոսել, ուրեմն բան քնարի հետ էի խոսում այդ ընթացքում մինչև վեբինարը, ոնց որ ինքն էլ էր արդեն տենց սպառված, ու շատ լավ հիշում, քնար ասես, Նար ջան, տենց է, մինչև դու քո վրայով չանցնես, չես կարա ստեղ մեծ հաջողությունների հասնես, իսկ դու պետք է պատրաստ լինես, քեզ մի քիչ էլ նեղություն տաս, մի քիչ էլ քեզ ծխմես, մեծ փողերը, մեծ բաները, հնարն է, չի ասում, դու պիտի լարվես, այո, պիտի լարվես նոր ստատուսի համար, այո, ճիշտ ասում, բայց եթե ուզում ես փոփոխություն, աճ, պետք է լարվես, պետք է մի քիչ էլ քեզ սխմես, նեղություն տաս, դու չես կարա պարկես ու այդ ստատուսները լինեն, այդ ստատուսն էլ բոնուս է, չէ՞, բերում, ֆիրման քեզ ահագին փող է տալիս դրա համար, բա հենց նենց տեղը կա ինչ-որ մի կառույց, որ կարելի է գնալ, ոչ մի բան չանել ու ասեն, արի Ազիզ ջան, ապրես, նա ռիսկ հնարավոր է, ասենք հայ ճինը ելնի, իր տները հավաքի, երեխեքին նայի, կերակրի, բոլորին, բոլոր տան հարցերը լուծի, եթե հետո ժամանակ մնաց, այս բիզնեսն անի ու հաջողի, հնարավոր է, ես չես, չէ, այս բիզնեսը պետք է դարձնել կենսակեր, այ ոնց եք տուն մաքրում, դրան զուգահեռ պետք է բիզնես անեք, չգիտեմ, ինչ որ մի բան, ես միշտ զուգահեռ անում եմ, երեխեքին տանում եմ պարապմունքի, աշխատում եմ, հա, տուն եմ մաքրում, աշխատում եմ, պետք է դու դառնում ա կենսակերպ, ես հիմա չեմ համարում, որ ես աշխատում եմ որպես այդպիսին, հա, որ ասում են, այսքան մի ժամ ես աշխատել եմ, արդյունք չունեմ, 8 ժամ աշխատի, համատեղի, համատեղի, ի՞նչ պատա, որ քո գործերին զուգահեռ արա, դա բա լավա, որ առավոտից իրիկուն գնաս, ինչ-որ մի տեղ աշխատես, հետ գաս, մենակ ճանապարից արդեն հոգնում ես, ինչ-որ մի տեղ գնալ գալուց։ Նա ընդքան հաճելի էր, որ այդ մի ժամը թռավ, չհասկացանք ոնց, շատ շնորհակալ եմ, որ հրավերս ընդունեցիր, մեր արդեն երրորդ հանդիպումն է, չէ, առաջ երկուսը չստացվեց, ես վստահ եմ, որ մեր լսարանը շատ բան վերցեց, ես ինչպես միշտ քեզ հետևում եմ, միշտ քեզանից լիքը բան եմ սովորում, միշտ ասել եմ ու ասում եմ, իմ համար իդեալ է քո այսպես կոճի, կիրթ, համեստ, շնորհակալ եմ շատ, պետք ես էլ քեզ եմ շատ սիրում, դա փոխ, ես էլ քեզ եմ հետևում շատ, շատ տարբերվող ես ու այո, ես էլ քեզանից ունեմ շատ բաներ սովորելու, ես էլ շնորհակալ եմ նաև բոլոր հետևորդներին, մեզ անընդհատ նայում էի, 100-ից ավել մարդ անընդհատ հետևում էր, ուրեմն եթե միացել են, ուրեմն մարդիկ ուզում են փոխեն իրենց կյանքի որակը, և սպասենք մյուս տարի այս ժամանակահատվածում 100-ից ավել նոր տնօրենների մեր թիմում, Սվետ ջան։ Այո, մենք էլ առնվազն մի երկու երեք նոր ստատուսով, աստված առաջ, շնորհակալ եմ, բարի երեկո բոլորի, աղջիկներ ջան։ Դու կպահպանես, չէ՞ Սվետ, իմ մոտից երեկո հիմա փորձեմ։ Դե, շնորհակալ եմ, հաջողություն։